Նախանձ դա ներքին ագրեսիվ էներգիա է, որը բնորոշ է ամեն մարդուն։ Բոլոր մարդիկ ունեն այդ ներքին շատ ակտիվ ու ագրեսիվ էներգիան իրենց մեջ։ Ու եթե ինչ-որ մեկը կան մարդիկ, որոնք նշում են, որ իրենք ընդհանրապես չեն նախանձում, դա այդպես չէ, կամ այդ մարդիկ անկեղծ չեն իրենց հետ, կամ իրենք չեն գիտակցում, չեն վերցնում այդ միտքը, այդ զգացմունքը իրենց վրա։ Ինչ է նախանձը, ինչ մոդել նա ունի։ Կա բիոսոցիոհոգեբանական մոդելը։ Առաջին մոդելի ժամանակ, բիոմոդելի ժամանակ, մենք տեսնում ենք, որ նախանձը դա գրում է ժառանգական բնույթ, այսինքն այդպիսի ստիմուլին, ուրիշի ունեցվածքին կամ ուրիշի բարեկեցությանը, իմ պապիկը, իմ հայրիկը իրանք տվել են նույն ռեակցիան, ինչ որ ես, այսինքն դա ժառանգվել է, այդ ռեակցիան ժառանգվել է, դա ռեակցիա ինչ-որ կոնկրետ ստիմուլի։ Հոգեբանական մոդելի ժամանակ դա մեր ծնողներն են, որոնք միշտ մեզ ասում են, այն քո դասընկերը ավելի լավ գնահատական են, ինչու դու չունես այդպիսի գնահատականը, նա ինքը ավելի սիրուն է, ինքը միշտ ավելի մաքուր է, ինչու դու չունես այդ ամեն ինչը, այսինքն դա ներարկվում է, հոգեբանական ուղղությամբ դա ներարկվում է։ Եվ սոցիալական մոդելի ժամանակ դա կարելի է դիտել բոլոր մանկապարտեզներում, դասարաններում, երբ որ դասիրակների կողմից և ընդհանուր սոցիումի կողմից է դա ներարկվում։ Այսինքն այս մոդելի շրջանակներում նախանձը սկսում է գործել մարդու մեջ, բայց ասել, որ նախանձը դա միայն կործանիչ հետևանք է ունենում, չէ։ Ուղղակի ամեն մարդ, յուրաքանչյուր մարդ պետք է կարողանա անկեղծ լինել իր հետ ու հասկանալ, ում է նախանձում ինքը ու կոնկրետ ինչի համար է նախանձում այդ մարդուն։ Նախանձը ադապտացվում է մարդու կյանքում երկու ձևով, կոնստրուկտիվ ձևով և դեստրուկտիվ ձևով։ Ինչպես է դրսևորվում դա կոնստրուկտիվ ձևով։ Երբ որ մարդը հստակ գիտակցում է, ում է ինքը նախանձում, հստակ վեր է հանում իրանից այդ զգացմունքը, վերբալիզացնում է, տալիս է դրան խոսքային դրսևորում, այսինքն խոսում է դրա մասին, շատ ավելի լավ կլինի, երբ դա գրվի թղթի վրա, կոնկրետ ում եմ ես նախանձում և ինչի համար։ Եվ այդ դեպքում ինչ է անում մարդը, այդ ժամանակ նա սկսում է համեմատել, ինչ ունի ես մարդը, ինչ չունեմ ես, ու սկսում է մարդը գործի դնել իր ռեսուրսային մեխանիզմները հասնելու համար կոնկրետ ինչ-որ նպատակի։ Նախանձը դա մրցակցային շարժիչ ուժ է, և որ մարդը կարողանում է հասնել ինչ-որ ձեռքբերումների, հենց այսինքն շարժիչ ուժը հանդիսանում է նախանձը։ Դեստրուկտիվ ձևի ժամանակ մարդը չի փորձում ինչ-որ ձեռքբերումներ ունենալ, հա, նա սկսում է ինքն իրան կործանել այդ նախանձով, ինքնակործանիչ հետևանքներ է դա ունենում, մարդը սկսում է նայել ուրիշներին, մեղադրել իրանց, դա որոշչապով նաև պաշտպանական մեխանիզմ է։ Ու ինչու է գործում այդ պաշտպանական մեխանիզմը, որտեվ շատ հաճախ մարդը նա կարող է վերցնել իր վրա այդ պատասխանատվությունը, անել նույն բանը, հասնել նույն բաների, շարժվել իր ամբիցիաներով, բայց ամենախորքում դրված է վախը, վախը պատասխանատվությունը վերցնելու հետ կապված, որովհետև եթե շատ ավելի գնանք ներքև, մենք կտեսնենք, որ կան հստակ համոզմունքներ, որ ես արժանի չեմ դրան, ես արժանի չեմ ունենալ այսքան աշխատավարձ, ես արժանի չեմ ամուսնանալ այս աղջկա հետ, ես արժանի չեմ դրան, ուրիշները արժանի են, ես արժանի չեմ։ Եթե կոնստրուկտիվ ադապտացիայի դեպքում նախանձը հանդիսանում է որպես թռիչք, որպես ձեռքբերումներին հասնելու ինչ-որ շարժիչ ուժ, չէ՞ որ նախանձը, նորից կրկնում եմ, դա էներգիա է, դա մի մեծ էներգիա է, որ դրդում է մարդուն ինչ-որ մի բան անելու, իսկ կործանիչ դեպքի ժամանակ, այսինքն դեստրուկտիվ դեպքում, դա մղում է մարդուն դեպի իր տաղանների, դեպի իր ունակությունների ավելի
կործանում, ավելի պակասեցումը, եթե այդ խնդիրը շատ անհանգստացնում, չէ՞ որ մենք բոլորս ունենք արդիական վիճակներ, կան շատ տեխնիկաներ, շատ հոգեի, հիգիենայի տեխնիկաներ, որոնց հետևելով մենք կարող ենք ձերբազատվել այդպիսի երևույթից և մղել դրան դեպի կոնստրուկտիվ ելք, այսինքն ես նորից եմ կրկնում դեպի ձեռքբերումներ ունենալը, դեպի լավը։